Բարի լույս, բարի ողջույն, բարի առավոտ, սիրելի եղբայրներ, քույրեր։ Բարի տիրոջ, որ Աստված այս գեղեցիկ օրը բարգեւեց մեզ, որ իր տան մեջ հավաքվենք, իրեն փառաբանենք, մեր աղոթքները առ Աստված բարձրացնենք, եւ անշուշտ իր կենարար խոսքը լսենք։ Եվ մինչ երկերը, մինչ աղոթքը պիտի խնդրեմ ոտքի վրա մնանք Աստծո խոսքի ընթերցանության համար, որից հետո աղոթքով կշարունակենք, որից հետո պիտի խնդրեմ, որ մեր սիրելի եղբայրը հարգարժան Հովհաննես Պստրիկյան առջև գա, իր աղոթքով սկսենք այսօրվա պաշտամունքը, եթե կարելի է։ Ուրեմն Սաղմոս 113-ն ենք կարդում, եթե ունեք բջջային հեռախոսներ, խնդրում եմ անջատած պահենք։ Սաղմոս 113. Փառաբանեցեք տիրոջը, օրհնեցեք, ով տիրոջ ծառաներ, օրհնեցեք տիրոջ անունը, օրհնյալ լինի տիրոջ անունը սրանից հետո մինչև հավիտյան, արևածագից մինչև արևամուտ տիրոջ անունը թող փառաբանվի, Տերը բարձր է բոլոր ազգերի վրա, նրա փառքը երկինքներից վեր է, ով է մեր Տեր Աստծո նման, որ բարձունքներում է բնակվում, որ խոնարհվում է երկնքի ու երկրի մեջ եղածը տեսնելու համար, որ աղքատին փոշու միջից վերցնում է ու կարիքավորին բարձրացնում է աղբանոցից, որպեսզի նրան նստեցնի իշխանների հետ, իր ժողովրդի իշխանների հետ, որ չվեր կնոջը տան մեջ է բնակեցնում ու որդիների ուրախ մայր դարձնում, ալելույա, ամեն։ Համեցեք Հովհաննեսի եղբայր։ Երկնավոր Հայր, պարապանելով կպարապանենք ու անունդ։ Այս տերունական օրը, որ մեզի բարգեւեցիր, կյանքի զանազան խոչընդոտներեն, դակնաբներեն, հարցերեն մեկուսացնելով, կալուք ու ներկայությանդ մեջ հաղորդակից դառնալու, թե իրար հետ, թե կեզմով, ընդունելու մեզի համար պատրաստված ջաշը այս տերունական օրը, որպեսզի շարունակենք մեր կյանքերու մեջ պարավորել քեզ, մնալ հավատարիմ և ավելի զորանալ այս տժնդակ կյանքի պայմաններու մեջ, այս հետզհետե գործանման ընթացող աշխարհի մեջ, հատկապես մեր այս սիրելի հայրենիքի ներկա վիճակի մեջ գաղերսենք Տեր, որ շնոր կտապես այս մեր երկրին վրա, և նորանոր արտոնություններով հայ ժողովուրդ առաջնորդես քո սուրբ ճշմարտությանդ և պատվիրանքներուդ հետևելու, աջելու, զորանալու, ուրիշներուն օրինակ դառնալու։ Օրհնե այս հավաքը, եղիր մեզ մեր յուրաքանչյուրին հետ, մեր սրտերը պանալով, մեր հոգիները քեզ հետ հաղորդակից դարձնելով։ Այս բոլորը կխնդրենք մեր Տեր Իսուս Քրիստոսի պատվական և սուրբ անունով, ամեն։ Տեր կտաս արդյոք Իսուսի, որ կրեց մեղքեր բոլոշտ, ահա կանգնած սրտի չեմի, մեմ թակում է այսօր, Տեր տուր հիմա դու Իսուսի, ընդունիր իր խոսնոժատ, լայն բացի տրական, Ժամանակը տաս Իսուսին, Տեր սպասում է ամեն օր, ով այսօր է օր փրկության, բաղը կկանչես Իսուսին, Տեր տու հիմա դու Իսուսին, ընդունիր իր խոսնոժաշ, լայն բացիրտը դրական, Սիրտը թոքի տուր Իսուսին, կյանքը երբանցնի ապահուշ։ Սիրտը թոքի տուր Իսուսին, կյանքը երբանցնի ապահուշ։ Երբ ատեք ոհոգին,
չի ձայն կմնալու Տեղ տուր հիմա դու Հիսուս ուսի Ընդունիր իր խոսնոժար Լայն բացիրտըտ նրա կանչին Մեն հակում են այսօր Մեղավոր կորացան հույս Հիսուսի արյուն անպից կլվա ու կպրգի կես ինչպես պրգեց դշվարից ես գիտեմ, ստույ գիտեմ իր արյունը մակշում է մեղավորին ես գիտեմ ստույ գիտեմ, իր արյունը մակշում է մեղավորին տկարի ուժնեն որոգում, դժվար սար էր անցկացնում անապատ էղ չուր հայտայտում, խիստ խավարն է պարատում ես գիտեմ, ստույ գիտեմ արյունը մակշում է մեղավորին ես գիտեմ, ստույ գիտեմ, ստույ գիտեմ իր արյունը մակշում է մեղավորին Ինչ դարեր հավիտենական անցնեն մակես կպահի Ինչ դարեր հավիտենական անցնեն նա քեզ կպահի թեև չարն ու ձողքն էլ որնան քեզ բարիքներ չեն պակսի ես գիտեմ, ստույ գիտեմ իր արյունը մակշում է մեղավորին ես գիտեմ, ստույ գիտեմ իր արյունը մակշում է մեղավորին Իր արյունը մակշում է մեղավորին Շնորհակալ եմ հրայր եղբայր և ես էլ կուզեմ բոլորիդ բարի գալուստ ասել և հատուկ սիրո բարևներ և մախտանքները մեր Պասադինայի եկեղեցի են ձեզի հաղորդել Շնորհակալ եմ և հետո իմանում եմ որ Ետ կնալուն ձեր հաղորդչուննել հետս պիտի տանիմ։ Եվոր եղբայր ասակը ստեղը, հա։ Կանի ամիս առաջ աստրելյա էի, եղբորը հոն չը հանդիպանք, հոս կհանդիպենք, բարի եկաց ես։ Եվ ուրախ ենք, որ հավակված ենք շապատվա սկիզբը տերոջը տանը մեջ, իրար հետ տերը հարավորելու և շապատը սկսելու իրեն խոսքով։ Այսօր Պողոս Առաքյալը մեզի մարդահրավեր մը գուտա, որ արձանագրված է Եփեսացից գլխի 4-րդ գլխու մեջ, և կուզեմ կարդալ ձեզի և իրար հետ նայինք։ Եփեսացից 4-րդ գլուխ առաջի 6 համարները։ Եվ շատ լավ սովորություն է, որ ձեզ ես սուրբիրքներ կբերեք եկեղեցի։ Եվ որ գուկանք եղեցի, սուրգիքները ձերքից կանք, որտև սուրգիքը ունե, որ պիտի սերտենք, լավ է, որ ունենանք մեզի հետ։ Շնորհակալ եմ։ Արդ կաղաչեմ ձեզի, ես որ տերոջը համար կապված եմ, որ դուք այնպես քալեք, ինչպես կվայլե այն կոչումին, որով կանչվեցակ, լման խոնարհությունով ու հեզությունով, երկայնամտությամբ սիրով իրարու ներողամիտը լալով, ճանալով սուրբ հոգի միաբանության խաղությանը կապովը պահել
մեկ մարմին ու մեկ հոգի, ինչպես կանչվեցաք ձեր կոչումին մեկ հույսովը։ Տերը մեկ է, հավատքը մեկ, փրկությունը մեկ։ Մեկ է Աստված և ամենուն Հայրը, որ ամենուն վրա, ամենուն հետ, ձեր ամենուն մեջն է։ Մարդահրավեր ասե, Պողոս Արաքյալ մեզի կքաջալերը, որ քալենք և Աստու խոսքի մեջ քալելը միշտ մեր գործնական կյանքն է, որտեղ մենք մեր կյանքի մեջ որ կքալենք, տեղ մը կերթանք, հարաճ կերթանք, քայլեր կառնենք։ Ուրեմն Աստու խոսքի մեջ քայլելը միշտ մեր գործնական, հավատացյալի գործնական և առօրյա կյանքի մասին է, որ կխոսի։ Ուրեմն Պողոս Արաքյալ կսեց էր, առօրյա կյանքը այնպես ապրեք, որը կհամեմատե, կարժե և կարժանացնե ձեր բարձր կոչումին։ Այս բառը, որ կսեմ, քալեք ինչպես կվայելե, գեղեցիկ բառն է վայելելը, որը եկած է բառը, որ կնշանակի հավասարակշռված լինի, ինչպես կշերքի մեջ մենք պամը գտնենք և կվայելե, որ նրան հավասար բան մտնենք, որ հավասարակշռվե։ Ուրեմն շատ հաստատ կնե, որ Աստու խոսքը, որ մեր առօրյա, մեր գործնական հոգևոր կյանքը պետք է հավասարվի, պետք է հավասարակշռված լինի այն մեծ կոչումին, որ մենք ստացած ենք։ Ուրեմն և առաջի երրորդ երեք գլուխների մեջ Աստու խոսքը մեզի կհիշեցնե, որ մենք ինչ մեծ շնորհքներ ստացած ենք Տերոջմէ Քրիստոսով։ Կուզեմ միայն շատ արագ ամփոփում անեմ, արագ քաղեմ մեկ մասը, առաջի գլուխ երրորդ համարենք, ասե օրհնյալ Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգևոր օրհնություններով երկնավորներու մեջ Քրիստոսով, ինչպես մեզ անով աշխարհի սկիզբեն առաջ ընտրեց, որպեսզի մենք սիրով սուրբ ու անառատ լանք իր առջև, առաջվենե Հիսուս Քրիստոսի ձեռքով, մեզ իրեն որդիները լալու սահմանեց իր կամքին հաճությանը պես, և կշարունակե հաջորդ քանի համար վերջը կսե, որ մենք կնքված ենք Սուրբ Հոգիով, որն է երաշխիքն է մեր փրկության, հետո երկրորդ գլխու մեջ կհիշեցնե, որ մենք շնորհքով փրկված ենք, մենք պամը չունեինք վտալու, բայց Աստված, որ մեծ է ողորմությունով, մեզի փրկեց, և երրորդ գլխու մեջ մեզի կհիշեցնե, որ մենք, որ հեթանոսներ էինք, եկեղեցիի մեջ հրյաների հետ ժառանգարտներ եղանք Աբրահամի խոստումներին և այն ինչ որ Աստված ուներ իրեն ժողովրդի համար։ Ուրեմն այս բոլոր մեծ օրհնությունները, որ ստացած ենք, հիմա Աստու խոսքը մեզի քաջալերում է, որ կյանք մը պետք է ապրենք, որը կհամեմատե, որը կհավասարակշռվի այս մեծ օրհնություններուն։ Եվ ճիշտ ասած է հոգևոր կյանքի առողջ վիճակը։ Մեր հոգևոր կյանքը երկու բաները բաղկացած է։ Մեկը վարդապետություն և գիտություն, որ պետք է ունենանք, ինչպես այս առաջի երեք գլուխների մեջ մեզի կբացատրե, հետո պիտի ունենանք անոր հավասարակշռված առօրյա կամ ինչպես ասած գործնական հոգևոր կյանքը։ Շատերու մեջ կամ շատեր չեմ ոմանց մեջ այս բալանսը չկա, այս հավասարակշռությունը չկա, ոմանք այնչափ կկենտրոնանան վարդապետության վրա և իրենց սերտողությունների վրա և այլն, որ կսկսի աս բանը, հավասարակշռությունը կամաց-կամաց փոխվի և ասի շատ ծանրը լա, ես մյուսը թեթև։ Եվ Աստու խոսքը մեզի առաջի Կորինթացիների մեջ կհիշեցնե, որ միայն գիտությունը ինչ կբերե, հպարտություն կբերե։ Ուրեմն լավ չէ ասպես, մյուսն էլ լավ չէ, ոմանք ասում են, որ կարևոր չէ իրողությունները, վարդապետությունները, լավ է, բայց մենք ուզենք կենտրոնանալ և ծանրանալ առօրյա կյանքի մեջ, ես կուզեմ իմ կյանքովս կարենամ վկա լինել Քրիստոսին և սրա վրա են ծանրանում, և Աստու խոսքը նորեն մեզ հիշեցնում է Պողոս Արաքյալ, երբ որ խոսում է հրյաների մասին, ասում է անոնք փափակ ունին, զիլը ունին, բայց առանց գիտության։ Ուրեմն եթե միայն կենտրոնանաս գործների վրա և ուշադրություն չտարցնես քու վարդապետությանը, անպայման է, որ պիտի շեղեց հոգևոր կյանքեր։ Ուրեմն այս երկուսը շատ էական և կարևոր է։ Եվ Սուրբ Գիրքը, երբ որ մեզի պատվեր մը կուտա, անգի առաջ անպայման կբացատրե, որ այս պատկերի հիմը ինչ վարդապետական հարց ունի։
Եթե մենք Քրիստոսով ստեղծված ենք եւ նոր ստեղծագործություն ենք եւ Աստծո շնորհքները կվայելենք, այն ժամանակ մեր վրա բարձր պահանջ կա։ Ուրեմն հարցում ան է, որ ինչ է մեր կոչումը, որ այստեղ Աստծո խոսքը մեզի կհիշեցնեք, ասա արդ կաղաչեմ ձեզի, ես որ Տերոջ համար կապված եմ, որ դուք այնպես քալեք, հավասարապես ինչպես քալեք, որպեսի վայելե այն կոչումին, որով կանչվեցաք։ Ուրեմն հարցումը մեզի ան է, որ ինչ է մեր կոչումը որպես հավատացյալ, ինչ է քու կոչումը, ինչ է իմ կոչումս։ Ոմանք կոչումը կրնա պատահել, կարող է պատահել սխալվեն ծառայության հետ։ Ծառայություն եւ կոչումը նույնը չէ։ Տեսեք, ծառայությունը կփոխվի, բայց կոչումը երբեք չի փոխվի։ Կոչումը այն իրողությունն է, որ մենք ինչի համար կապրինք, մեր կյանքի նպատակը ինչ է, եւ բոլոր ծառայությունները պիտի ծառայեն այդ նպատակին։ Ծառայությունը, ինչպես ասամ, կփոխվին։ Ասկե տարիներ առաջ, երբ որ ես քիչ ավելի տարիքս քիչ էր, ավելի ակտիվ էի ծառայության մեջ, հիմա մի քիչ ավելի քիչ ծառայության մեջ եմ, բայց իմ կոչումը երբեք փոխված չէ։ Իմ կոչումը որպես հավատացյալ նույնը կմնա մինչև կյանքիս վերջին օրը։ Ուրեմն հարցում ան է, որ ինչ է մեր կոչումը։ Մեկը գաղափար ունի, մտածած եք, որ ինչ է քո կյանքիդ կոչումը։ Որտեւ եթե կյանքիդ կոչումը որպես հավատացյալ չգիտնաս ինչ է, չի պիտի կարենաս որոշել, որ կոչումին համաձայն կքալես թե ոչ։ Կսեն, որ եթե կուզես միշտ շիտակը լալ, օդը զարկ, որտեղ միշտ տեղը կզառնվի, ճիշտ տեղը կզառնվի, բայց եթե հատուկ նպատակ ունես, այն ժամանակ է, որ կգնաս որոշել, որ արդյոք ես իմ կոչումին համաձայն եմ, կոչումին համար կապրեմ թե ոչ։ Ուրեմն Աստուք խոսքը մեզի շատ հաստատ կնե, որ մեր կոչումը ինչ է։ Եթե երթանք առաջի գլխու մեջ եւ ինչ որ կարդացիմ, որպես օրհնյալ Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, որ մեզի օրհնեց ամեն հոգևոր օրհնություններով եւ այլն, հետո կսե առաջվենե Հիսուս Քրիստոսի ձեռքով մեզ իրեն որդիներ ըլալու սահմանեց իր կամքին հաճուչանը պես իր փառավոր շնորհքին գովուչանը համար, իր փառավոր շնորհքին գովուչանը համար։ Տերոջը գովուչանը համար մեզի փրկեց եւ մեզի բերավ փրկության։ Քանի համար վերջը նույն գաղափարը նորեն կկրկնվի։ Առաքյալ, երբ որ խոսի, որ երբ որ իրենք առաջի հոգիներն էին, որ աս փրկության լուրը լսեցին, 12-րդ համարի մեջ կսե 11-ին կարդամ. «Անով մենք հալ ժառանգություն արինք, որոշված էր անոր նախասահմանությունով, որ ամեն բան իր կամքին խորհրդինը պես գործատվի, որպեսի մենք անոր փարքին գովությունը ըլլանք»։ Անոր փարքին գովություն ըլլանք։ Հետո մեզի համար ալ նույնը կսե, կշարունակե հաջորդ համարը կսե, «Որուն վրա դուք հալ»։ Մենք որ առաքյալների խոսքի վրա փրկության եկանք, դուք հալ հուսացիք եւ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, որուն հավատալով խոստացյալ Սուրբ Հոգին շնորհքովը կընկվեցաք, որը մեր ժառանգորդը ըլալու գրավականն է, մինչև սեփականաչուն դարձնենք, ինչի համար իր փարքին գովուչանը համար։ Ուրեմն շատ հաստատ է, որ մեր կոչումը մեկ բան է, որպես հավատացյալ կապ չունի ինչ ծառայության մեջ ես, եսի հովական ծառայության մեջ ես, միսիոնար ես, Սանդեյ սկուլի ուսուցիչ ես, երիտասարդների ուսուցիչ ես, փողոցները կվկայես, ինչ որ կնես, մեկ նպատակ ունես, մեկ կոչում ունես՝ Տերը փառավորել քո ծառայությունովդ, քո ով լինելովդ։ Տեսեք, Աստուք խոսքը շատ հաստատ է անում էլի, բոլորի շատ ծանոթ համար է, թե ուտենք, թե խմենք, թե ինչ որ ունենք, ամեն բան Տերոջը փարքի համար անենք։ Մեկ վարկյան երվակայեք, խմելուց եւ ուտելուց ավելի հասարակ բան կա ուտել, խմել, չէ՞։ Մենք օրական 3 անգամ գոնե ուտենք, կխմենք, միգուցե ավելի, ոմանքս ավելի, ես գիտեմ։ Մինչև անգամ շատ հասարակ գործերի մեջ Աստուք խոսքը ասում է, որ մենք պետք է այդ գործը կատարենք Տերոջը փարքի համար։ Ուրեմն երբ որ հավատացյալը կերակուր կուտե եւ կխմե, պետք է տարբերվի ոչ հավատացյալեն իրեն ուտել խմելու մեջ։ Եթե աչափ հասարակ գործի մեջ ուտել խմելու պես, որ մենք նորմալ կառնենք, ավտոմատիկ կառնենք, ուտենք կխմենք,
պետք է զգուշ լինենք, որ մեր գործերի մեջ, մեր ուտել խմելու մեջ Տերը փառավորվի, ինչ կան ավելի շատ, ավելի լուրջ հարցերի մեջ, մեր հարաբերությունների մեջ, մեր ընտանյական հարաբերությունների մեջ, մեր ընկերական հարաբերությունների մեջ, մեր դրասիների հետ, մեր աշխատողների հետ, մեր գործակիցների հետ, մեր ընկերների հետ, ինչ կան ավելի կարևոր է, որ մենք գիտնանք, մենք կոչում ունենք, որ այդ հարաբերությունների մեջ, այդ գործերի մեջ այնպես վարվենք, որ Տերը կփառավորվի։ Ուրեմն առաքյալի կոչում ասե, եւ եթե Եփեսացիս գիրքը շարունակելի լինենք սերտելու, 4-րդ, 5-րդ եւ 6-րդ գլուխները մեզի շատ գեղեցիկ ձևով կպատսե, որ ինչպես է ընտանիքի մեջ ամուսինները ինչպես պետք է վարվին, որ Տերը փառավորվի, գործադեղի մեջ ինչպես պիտի լինի եւ այլն եւ այլն, բայց այսօր անոնք վրա չենք կենտրոնանալ, այլ առաջի բանի վրա կուզենք կենտրոնանալ, որը հիմն է աս իրողության, հիմը, որ մեզի կպատրաստի աս բոլորի համար, որն է երկրորդ համարի մեջ լսե, որ ուրեմն կոչում ասե, լման խոնարհությունով ու հեզությունով, երկայնամտությամբ, սիրով իրարու ներողամիտ լալով, ճանաչեք Սուրբ Հոգիի միաբանության, խաղաղության կապը, կապովը պահել։ Խոնարհություն և հեզություն առաջի էական բան Տերը փառավորելու համար, խոնարհություն և հեզություն հակառակն, որ իրար մոտ բարեր են, բայց իրար մեջ տարբեր են որոշ ձևով, խոնարհությունը սրտի վիճակ է, հեզությունը այդ խոնար սրտի գործերի արդյունքն է, որտեղ հեզությունը գործնական է, անգլենով դարձված է gentleness, որ մենք gentleman բառը կառնենք, եմ երբ ասեմ gentleman, ամենք գիտենք ինչ կնշանակ է, չէ, այսինքն շնորհքով մեկն է, կակող մեկն է, gentleman ձևով կվարվի, ուրեմն սրտի խոնարհությունով մենք կգնանք hazelal, ուրեմն շատ կարևոր է, որ մենք հասկանանք խոնարհությունը ինչ է նշանակում Աստծո խոսքի մեջ, խոնարհությունը իրողությունն է, որ շատ մոտ է հավատացյալին եւ ամենաքրիստոսան նման բանն է, որ մենք կարող ենք ունենանք, չէ, որտեղ Քրիստոս հեզության եւ խոնարհության գագաթնակետն էր եւ մեզի հրավեր տվա, որ ինչ անենք, ու մի սովորենք, իրանից սովորենք, ինձ մեզ սորվեցեք, որ եմ հեզու խոնար, ուրեմն մեր կոչումն է, որ Քրիստոսին նայենք եւ հասկանանք ինչ է, ճիշտ դրա համար է, որ աշխարհը շատ դժվարություն ունի հեզություն եւ խոնարհությունը ըմբռնելու եւ հասկանալու, եւ շատ անգամ ներ սխալ կթարգմանեն ասպանը, որ շատերի համար խոնարհությունը տկարություն է կամ անմիտություն է կամ շատ անգամներ հիմարություն է, եւ աս իրողությունը իրականության մեջ հռոմական, այսինքն լաթիներենի մեջ առաջի դարու և հունարենի մեջ անչափ օտար գաղափար էր, որ իրենց արորիա լեզուի մեջ աս բառը չունեին, խոնար բառը չկար, ուրեմն Պողոս Արաքյալ, երբ որ բուզես է բոլոր խոնարությունով, բառը չկա, որ կարենա գտնել եւ ասել, որ աս բառը կրե, ճիշտ դրա համար բառը պետք է հնարեր Կովկովիտ ներ մի քանի բարեր, որպեսի կարենար այդ գաղափարը այդ հայտելու, եւ բառը մեջտեղ եկավ Հայպեֆորուսոնե, ես ալ չեմ գիտեր ինչ կնշանակի, բայց ասե պատմանը, բացադրությունը, դունքում ասիտ քիչ խորիս, ասե աս բարի բացադրությունը, ուրեմն քանի որ բարը չկար, ինչպես մենք հայրենի մեջ խոնար բար ունենք, այնատեն չկար, Պողոս Արաքյալ աս բարը մեջտեղ բերավ, հնարեց, որպեսի բացադրի ինչ կուզե ասել, դունքում ասին պակաս խորիս, բանը, որ ճիշտ հակառակ է այսօրվա աշխարհի մտածելակերպին, այսօրվա աշխարհի մտածելակերպը գսե, որ դու քեզի պարսածու, որ ուրիշները քեզի պարսածնեն, եթե միջև անգամ ասպարսանալու վրա պետք ունես ուրիշների վրա ոտքը տնես ու պարսանաս, կարևոր չէ, նորեններ է, բայց Աստուծո խոսքը գսե մեզի, որ մենք պետք է խոնարհենք, եւ ճիշտ Քրիստոսի օրինակը այդ էր, Քրիստոս իրեն անձը, եւ Ֆիլիպեսից գրքի մեջ կկարդանք, չէ, կատարյալ Աստվածը լալով Աստուն հավասարը լալը հապշտակություն չի սեպես, հապա ինչ հրավ, անձը խոնարեցուց մինչև ուր ծառայի կերպարանք հարավ, եթե անալ չեր բավեր, հոժարեցավ մինչև մահվան, անալ
խաչի մահվանը։ Ուրեմն շատ հաստատ է, որ եթե մենք ուզենք խոնարհության օրինակը Քրիստոսի մեջ է։ Եվ ճիշտ ասե այս օրինակը, երբ որ մեկը իրապես սրտանս կխոնարի, աս եզրակացության կա եւ այս համոզումին կա, եւ ճիշտ մենք բոլորս պետք ունենք այդ եզրակացության համոզումի տերը լինել, որը այսպես կհասկանա, կասե, որ ինչ որ լավ բան կա իմ մեջը, ինձ մեջ է։ Ինչ որ լավ բան կա, Տերոջը շնորհն է իմ վրա։ Եթե մենք կարենանք այս տեսակ համոզում ունենանք մեր եւ մեր կյանքը այդպես ապրենք, այն ժամանակ հեզ եւ խոնարհ կյանք կունենանք։ Որովհետեւ երբ որ մենք կմբռնենք, որ մեր մեջ բանը չկա, որ մենք ստեղծած ենք կամ մեր ուժերով բերած ենք, եթե շատ լավ միտքդ կաշխատի, անի Տերոջը շնորհն է քեզի։ Եթե լավ ձայն ունես երկելու, ես կհիանամ, երբ որ այլ եղբայր կերկի այսպես, բայց ով տված է այդ ձայնը եղբայրը, ինքը իրեն, բան ոչ, Աստված տված է։ Եթե մեկը կկրնա լավ միտքը պահել որոշ բաներ, լավ թվաբանություն գիտե, շատ լավ կրնա մարդոնց հետ խոսիլ եւ այլն, ինչ որ ունինք, ամեն բան Տերոջմեն է։ Մենք պամը չունինք, որ անով հպարտանանք։ Եվ ճիշտ աս գաղափարն է, եթե մենք աս գաղափարը մեր մտքի մեջ հաստատ պահենք եւ վառ պահենք, այն ժամանակ իրապես խոնարհ կլինենք եւ Տերոջը շնորհքը մեր վրա կերևի։ Այսօր ամենագեղեցիկ օրինակը Դավիթ թագավորն է, որ ինչպես խոնարհած էր։ Դավիթ շատ, գիտեք, խոնարհությունը չի նշանակել ցածր պաշտոն ունենալ անպայման, կամ վիզը ծրած քալես, կամ գլուխդ կախ քշարժես, կամ կամաց խոսես, հանկարծ մեկը չլսի։ Այդպես չէ, այդի խոնարհությունը չէ։ խոնարհությունը սրտի հարց է։ Գրնա կարող է պատահի դու շատ բարձր պաշտոն ունես, թագավորը լաս Դավիթի պես, բայց խոնարհ անձ լինես։ Տեսեք Դավիթի խոնարհությունը ուր կհայտնվի աս պատկերի մեջ, որ ինչ որ ունի Տերոջ մեկու կա, եւ ճիշտ ասի իրական խոնարհությունը, երբ պետք է տաճարը շինեին, ինչպես գիտեք, Աստված Դավիթին ասա, որ դու չես, որ տաճարը պիտի շինես, տղաս Սողոմոնը պիտի շինի, բայց Դավիթ ուզեց, որ պետք եղած դրամական հավաքույթը լինի պատրաստ, ենի երբ որ Սողոմոնը թագավորա լինում, այն ժամանակ իսկույն սկսի բանը տաճարը շինել։ Ուրեմն երբ որ հրաբեր ղրկեց, կսե բոլոր հրյա մեծամեծները եկան եւ շատ մեծ գանձանակներ տվին, եւ Դավիթն ալ շատ մեծ դրամատություն հրավ, եւ բոլոր դրամը հավաքվեցավ եւ ամեն բան պատրաստվեցավ։ Հավասիկ աս տեսակ վիճակի մեջ մեկը կնա պատահել, որ սկսի հպարտանացել, որ նայի ես ինչ լավ ժողովուրդ ունեմ, ինչ աստվածավախ ժողովուրդ է, ես իշքան ծերնազատ մեկն եմ, ծերնազատ առատությամբ տվի, եւ փառք Տերոջը տաճարը շինվեցավ։ Բայց տեսեք, երբ որ աս բոլորը եղավ, Դավիթի արտահայտությունը ինչ էր։ Առաջի մնացորդած 29-րդ գլուխ, երբ որ աս բոլորը եղավ, ասպես կսե, Դավիթ բոլոր ժողովուրդին աչքին առջև Տերը օրհնեց ու ասավ. «Ով Տեր մեր հորը Իսրայելի Աստվածը, հավիտյանս հավիտենից օրհնյալ ես, ով Տեր մեծությունը, զորությունը, փառքը, պայծառությունը, վայելչությունը քուդ են, քանզի բոլոր երկինք ու երկրի վրա եղածը քուդ է, ով Տեր թագավորությունը քուդ է, և դուն իբրև գլուխ ամենուն բարձրալն ես, և հարստություն ու փառքը քեզ մե են, ու ամենուն իշխանը դուն ես, և զորությունը ու կարողությունը քու ձեռքիդ մեջ են, և մեկը մեծել են ուժովցել են քու ձեռքիդ է, և հիմա ով Տեր Աստված, քեզի գոհություն կտանք ու քու փառավորյալ անունդ կորտնենք, բայց ես ով եմ, նայեք ինչ կսե, բայց ես ով եմ, ու իմ ժողովուրդս ով է, որ այսպիսի կամավոր ընծատալու կարող է լանք, քանզի ամեն բանը քեզ մե է ու քուգինետ քեզի տվինք»։ Հասկանալի է, չէ՞, ասի խոնար սրտի ապացույցն է։ Փոխանակ հպարտանա եւ ասե, որ մենք շատ մեծ զողություն ունենք, մենք մեր կարողացանք տալ, փառք Տերոջ, մենք մեր զիջեցինք եւ տվինք, Դավիթի վիճակը ասե, Տեր, դու մեծ ես, բայց մենք ով ենք, ես ով եմ։ Աս հարցումն է, որ մենք բոլորս պետք ունենք տալու մեզի, մանավանդ նրանք, որ կուզեն Տերոջը փառք բերեն իրենց կյանքովը, մենք ով ենք։
Այսօր կանք մեկ հայերենում կսեն այսօր կանք վաղը չկանք, եղբայր մկար կսե այսօր կանք, հիմա կանք, մեկ ժամ վերջ չեն գիտեր կանք թե չկանք։ Եթե այս է մեր վիճակը։ Բայց ինչ որ ունենք Տերը տված է։ Եվ եթե Տերը տված է եւ աս ըմբռնումը ունենանք եւ համոզում ունենանք, անկարելի է հպարտանանք, որտեղ հպարտանալու տեղ չկա։ Եվ ճիշտ հակառակը պիտի լինի, պիտի խոնարհենք եւ հեզուչամբ պետք է վարվենք։ Բոլոր սուրգիրքի հերոսները աս իրողությանը հասած էին։ Եվ այդ իրողությունը, որ Հովանես Մկրտիչ քարոզեց եւ ասավ, որ ես պիտի պստիկնամ եւ Քրիստոսը պիտի մեծանա, քու կյանքիդ մեջ աս process-ը կկատարվի։ Այսօր երեկվենը ավելի պստիկցած է Քրիստոսի առջև։ Քրիստոսը, տեսեք, հաստատ հարաբերություն մկա։ Եթե մենք չափեն ավել մեծ ենք, Աստված մեր կյանքի մեջ պստիկցած է, որտեղ մենք ավելոր տեղ կառնենք մեր կյանքի մեջ։ Եթե մենք կպստիկնանք, այն ժամանակ առիթ կտանք, առիթ կպան կտանք, որ ժողովուրդ տեսնա, որ մեր կյանքի մեջ Աստված մեծացած է։ Ուրեմն, երբ որ մենք մեզիկը մեծցնենք, չեն կրնար Աստծո զորությունը եւ անոր փառք եւ անոր գեղեցկությունը մեր կյանքի մեջ Երևան կա։ Եվ ճիշտ ան է, որ մենք պետք ունենք սրտով խոնարելու, այն ժամանակ մեր կեցվածքը, մեր քայլելը հեզուչամ կլա։ Հեզուչան համար պատվեր չկա։ Հեզուչունը բնական արդյունքն է խոնար սրտի։ Դու սիրտդ կխոնարեսնես, բնականաբար քո վարմունքդ ուրիշների հետ հեզուչամ կլա, անխտիր է եւ սիրով կլա։ Ճիշտ աս իրողությունն է, որ Աստու խոսքը մեզի կքաջալեր եւ կսե։ Ուրեմն, երբ որ մեկը աստծով կմոտենա իրեն կյանքին, ոչ թե միայն խոնարհություն կունենա եւ հեզություն կունենա, այլ կրնա ուրիշների հետ սիրով վարվել, եւ հետո սիրով վարվելը զարգուտա միաբանության, որպես այդպես կսե։ Ջանալով Սուրբ Հոգին միաբանությունը խաղաղության կապով պահել։ Միաբանությունը պահմեն է, որ բոլորս գիտենք լավ է եւ բան է, էական է մեր հոգեվոր ծառայության համար։ Բայց հետաքրական է, որ մենք պետք չունենք հոգեվոր միաբանություն ստեղծելու։ Մենք պետք չունենք, որտեղ միաբանությունը արդեն մենք ունենք Սուրբ Հոգիով, որտեվ հոսք հաջալարանքը չէս է, որ Սուրբ Հոգի սիրո կապով միաբանություն ստեղծեք, ասում է, որ ինչ արեք, ինչ կարդամ նորեն, նայեք ինչ կսե։ Ճանալով Սուրբ Հոգին միաբանությունը խաղաղության կապով պահել։ Եթե պամը կա կսե պահել, ինչի նշանակի, արդեն ունինք, պետք չունինք ստեղծելու։ Եթե երկիրները, կառավարությունները, քաղաքական մարտիկները միաբանություն չունեն, պետք է միաբանություն առաջ բերեն։ Պետք է ժողովանեն, տեսնան ինչ է եւ կոմպրոմայզի երթան քիչ մասի տեղի տա, քիչ մանի տեղի տա, միաբանության տեղը կան, որ ասեն մենք աստծո մեջ միաբան ենք։ Բայց հավատացյալներու համար մենք միաբանությունը միայն պետք է պահենք, որտեւ արդեն մեզի տրված է։ Ասում են ինչի համար տրված է, որտեւ մեկ հոգի, մեկ մկրտություն, մեկ Աստված, մեկ մարմին ենք։ Տեսեք, այն վարկյանին, որ հավատացյալը, այն վարկյանին, որ դուն հավատքի եկար, քո մեջ պամը պատահեցա, որ դուն չզգացիր, բայց ասի իրողություն է։ Սուրբ Հոգին, որ քեզի համոզես քո մեղավոր լինելը, եւ քեզի համոզես, որ Քրիստոսի միջոցով է փրկությունը, այդ վարկյանին, երբ որ դու հավատքի եկար, Սուրբ Հոգիով մկրտվեցար։ Այս մկրտությունը, ջուրի մկրտությունը չէ, որ հոսքը խոսի մեկ մկրտություն, այլ Սուրբ Հոգին մկրտության մասին կխոսի, որը Սուրբ Հոգին կառնե հավատացյալը, որտեղ մկրտությունը մխրճել է, չէ՞, խորասուզել։ Երբ որ մենք մեկումը կմկրտենք ջուրի մեջ, ինչ կնենք, անձը կսուզենք ջուրի մեջ եւ կհանենք։ Ուրեմն մկրտություն բառը այդ կնշանակի, սուզել, խորասուզել։ Ուրեմն Սուրբ Հոգին հավատացյալը կառնե եւ կմցնե, կխորասուզե Քրիստոսի դիեզարական մարմինի մեջ։ Նույն հոգին, որ քեզի մցուց այդ մարմինի մեջ, մյուս հավատացյալներն ալ առավ իրենց փրկության ժամանակ եւ միացուց եւ տրավ այդ մեկ մարմինի մասը կազմեց։ Երկու մարմին չկա Քրիստոսի մեջ, մեկ մարմին կա։ Մեկ մարմին կա, որ Քրիստոս անոր գլուխն է։
Եվ մեկ մարմին կա, որ իրական հավատացյալները այդ մարմինի մեկիկ-մեկիկ անդամներն են տունալ մեջը ըլլալով։ Ուրեմն, աս միությունը ուզես կամ չուզես գոյություն ունի։ Դուն չես պետք չունիս նոր միություն մստեղծելու Սուրբ Հոգի, որտև այդ վարկյանի, որ փրկության եկար, միացար, մեկ աստով, մեկ հոգիով, մեկ մարմինի մեջ, մեկ գլուխի տակ և մեկ աստված է, որ բոլորի վրա կտիրե, այդ մարմինի անփոփոխելի, անբաժանելի մեկ մասը դարձար, ինչպես քո մարմինի անդամները, երբ որ կծնանիս, անփոփոխելի, անբաժանելի քո մարմինի մեկ մասն են։ Դուն չես կարող ասես, որ աստծերքս գոյություն չունի, եթե միջև անգամ չերևա։ Ես աստծերքս միշտ իմ մարմինի հետ է, միշտ ինձի հետ է։ Ուրեմն, կոչումը ան է, որ զգուշ եղեք, որ աս միությունը, որ Սուրբ Հոգին տված է, սիրով չխանգարեք, սիրով պահպանեք, հանգարճ չլինի, որ ձեր հպարտության պատճառով, որը հեզության հակառակն է, աս միաբանությունը խանգարվի, խախտվի և դժվարության հանդիպե։ Տեսեք, սիրելիներ, ինչպես բանը, pride, հպարտությունը, ինչպես հպարտությունը քանդիչ ուժ ունի, որտեղ Աստու խոսքը այդպես կսե, չէ, բան, Հակոբոսի մեջ, կսե ուրկե է ձեր մեջ կրիվներն ու պատերազմները, 4-4-1-ի մեջ։ Հարցում կուտա, կսե ձեր մեջ ուրտեղ են կուկան կրիվները, պատերազմները, անախորժությունները։ Չէ որ ձեր պապակներ են, ծանկություններ են, որը ետ կտարնա ան ծանկությունների, որ մարդկային ծանկություններն են, առաջ լինելու, իմ անունը բարձրանալու, ես երևալու ծանկություններ են։ Եթե հպարտությունը և եսասիրությունը և եսը պարսասնելը աս դժվարությունը կբերե, շատ դրամապանական է, որ նրա հակառակը, որը հեզությունն է, բերե միաբանություն, համերաշխություն և աս միաբանությունը հաստատ պահելու։ Ուրեմն, Տերը կուզե, որ մենք աս միաբանության կապը հաստատուն պահենք, բայց հետաքրական է, գիտեք ինչ կսե, ճանալով Սուրբ Հոգին միաբանությունը խաղության կապով պահել, ջանք պետք է թափենք։ Ինչու՞ համար ջանք պետք է թափենք, որտև երկու բան կա, երկու դժվարություն կա մեր կյանքի մեջ։ Մեկը մեր հին մարմինի փափակներ և ցանկությունները հեզության հետ համագիր չէ, միշտ կուզե գլուխ բարձրացնել, անոր համար մենք պետք է միշտ հիշեցնենք մեզի և միշտ այդ փափակները սպրես անենք, վարի չեսնենք, ուժ տանք, որ գլուխ չհանե։ Իսկ երկրորդը մեր թշնամին Սատանան է, որ երբ որ կուզե խառնակչում բերե, գիտե մեր տկարկետը ուր է, անիկա կխառնե։ Պատուն, պատու, մյուսներ, հա, բայց քեզ, քե դու, դու այս շատ տարի ես կծարայի ես, դու այս շատ տարի է, որ հոս զոհված ես, քեզի դա ինչպես կնայեն, ինչ անա։ Գիտես, աս տեսակ փսփսոցներ, եթե ականջիդ կու կա, հաստատ գիտեք, որ Սուրբ Հոգի են չէ, ուրիշ տեղեն է։ Եվ մենք պետք է ճանանք, մենք պետք է աշխատանք տանենք, որ այդ սիրո կապով, խաղության կապով, միաբանությունը հաստատում պահենք և չխանգարենք։ Միաբանությունը բանն է, որ Տեր Հիսուս մասին շատ խոսեցավ։ Եվ իրականության մեջ, իր վերջի աղոթքի մեջ, որ մենք կսենք իրեն քահանական աղոթն է, Հովանու 17-րդ գլխի մեջ, մեզի համար հատուկ աղոթ մրավ, որտև այդ աղոթքը, 17-րդ գլխու աղոթքը մեծ մասամբ իրեն աշակերտներու համար է, 12 առաքյալներու համար է, հետո 20-րդ համարին կդառնա մեզի համար աղոթ է։ Բայց միայն անոնց համար չեմ աղոթել, այսինքն աշակերտներու համար, այլ բոլոր անոնց համարալ, որոնք անոնց խոսքով ինձի պիտի հավատան, որը մենք ենք, չէ, որպեսի ամենքնալ մեկը լան, ինչպես տուն ով հայր իմ մեջս ու ես քու մեջը, որպեսի անոնքալ մեր մեջը լան,
եւ ասե գետը եւ աշխար հավատա թե դուն ղրկեցիր զիս միաբանության քիվ 1 բտուղը գազդե մեր վկայության եթե աշխար պետք է ընդունի որ Քրիստոս աստու կողմանե եկած է անոր տեսանելի մասը Տեր Հիսուս գսե որ մեր հավատացյալների միաբանությունն է որովհետև աշխար միաբան չէ աշխար իրար հանդեպ վրթովված է աշխարի մարդիկ պետությունները մարդիկ մինչև անգամ նույն երկրի մեջ տարբեր կուսակցությունների մարդիկ իրար հանդեպ թշնամությունով լեցված են անընդհատ կարնեն որ իրարու նեղություն տան որ իրենք բարձրանան ասի աշխարհի համակարգն է վայ որ տեսնան հոգևորներն էլ այդպես կաշխատին վայ եկերե մեզի վայ եկերե մեզի որովհետև մեր վկայությունը պետք է ավրվի մարդոնց առջև ուրեմն Տեր Հիսուս մեզի կքաջալերեր եւ գսե որ ձեր միաբանությունով մարդիկ պետք է ընդունին ձեր վկայությունը եւ պետք է ընդունին որ ես Տեր ոչմե եկած եմ ուրեմն ամփոփելու համար ասե մեր կոչում մեր կյանքի մեջ մենք պետք է անընդհատ հիշենք որ ինչ կոչում ունենք մեր կոչումն է Տերը փառավորել մեր ամեն բանի մեջ ադիկա կդառնա առաջի գործը մեր սրտի խոնարհությունով եւ անոր արդյունքը մեր գործերի մեջ հեզությունով որը կպահպանե մեր միաբանությունը որը փառ կբերե Տերոջը եւ Հորը եւ Սուրբ Օքին եւ Տեր Հիսուս Քրիստոսի վկայությունը Տերը դա որ բոլորս ուխտենք փապակենք որ աստեսակ կյանքերով փառավորենք Հայրը որ մեզի աչքապ մեծ օրհնություններով օրհնեց եւ մեծ կոչումով մեզի կանչեց անոր արժանի է բոլոր փառքը պատիվը եւ երկրպագությունը ամեն